Ինչ վերաբերում է թոշակառուներին, մեր երկրում ուրեմն կարգավորվող աղքատություն է, այս երկիրը պետք է աղքատ չլիներ, իրոք կարգավորվող աղքատություն է, թոշակը ինչ է նշանակում 20,000 դրամով ավելացնել 30,000, 40,000, այդ ինչ թոշակներից ենք խոսում։ Նորմալ թոշակը մեր երկրի համար 200, 250 հազար պետք է լինի, որպեսզի մարդը կարողանա լիարժեք կամ արժանապատիվ գոնե գոյատևի։ Մեր երկրում այսօր ծնողները մեռնում են եւ ընտանիքները հաշտվում են, որ այդ ծնողը պետք է մեռնի, տունը հիվանդանոցից բերում են տուն, սպասում են, որ այդ մարդը պիտի մեռնի, այսինքն շատ ծանր էդի զգացմունք է, հա։ Հոգեբանական վիճակ։ Քանի որ կամ հիվանդանոցը չեն կարող վճարեն, կամ դեղերը չեն կարող վճարեն, դե բժիշկներն ասում են՝ ժողովուրդ ջան, դե եթե չեք կարող տարեք տուն։ Բայց ուրիշ երկրում այդ մարդը կբուժվի էլ, ոտի էլ կկանգնի ու ասենք ես տեսել եմ, այտենց տներ եմ տեսել, հարցրել եմ, որ ճարահատ մահացել է, հա, չեն կարողացել փրկել, գումար չի եղել։ Գումար չի եղել։ Հիվանդանոցը ասել է՝ բուժումը այսքան է, տարեք տուն, դեղերի փող չեն ունեցել, հետո որ մարդիկ էլ ամաչել են, տեղ էլ չունեն, բանկերում էլ են արդեն այդ ծանրաբեռնված վարկեր էլ չեն կարող վերցնեն եւ ասենք հաշտվել են։ Շատ շատ վատ ծանր զգացմունք է եւ թոշակառուների մեր մեծ մասը, ասենք, ունեն տարբեր մի քանի հիվանդություններ։ Մենք ավելի պինդ ազգ ենք, քան թե Եվրոպան, այնտեղ օրը հազարներով էին մեռնում, իրանց վրից այդ սոցիալ փաթեթների բանը դուրս եկավ, հա, մենք ավելի պինդ ազգ էինք, մեր ծնողները ավելի ապրունակ էին եւ հիմա դարձել են ոնց որ բեռ թե պետության, տենց են անում, որ իրենք այդպես ներկայացնում են, որ այդ մարդիկ բեռ են դարձել, չնայած մի անգամ էլ հայտարարեց, որ 75 տարեկանը ինչ տարիք է, որ 60-70 տարեկանում կյանքը նոր է սկսում, գնացեք բիզնես բացեք եւ այդ բիզնեսով փորձեք ձեր կյանքը։ Տեսեք, մի կողմից կարող ենք համաձայնվել, որ հա թոշակը մարդուն ծերացնում է, բայց մյուս կողմից, ասենք, իրական նրանց նպատակը այդ սոց փաթեթները, որ նրանք այդ փողերը բաշխել են, ուժայինների պարգևավճար, այդ պատգամավորների պարգևավճար եւ ուզում են այդ տարիքը երկարացնել, որ մարդը մեռնի, դե բոլորը վճարում են, բոլորը վճարում են այդ ֆոնդին, բայց թոշակի քանի հոգի է հասնում։ Այսինքն Դե ամեն դեպքում այդ բանակը փոքր չէ, էլի, պարոն Սարգսյան։ 450 հազարի, 600 հազարի հասնող բանակ է եւ ընտրություններին ինչ որ արժեք ներկայացնող բանակ է, եթե իհարկե բոլորը գնան եւ մասնակցեն ընտրություններին, բայց փաստորեն տեսեք, որ այդպես այստեղ վտանգը գիտեք որն է, կամ դժբախտությունը, պատուհասը այն չի, որ իրանք խաբում են։ Վտանգը եւ այդ պատուհասը այն է, որ այդ թոշակառուներն էլ հավատում են։ Նրանք էլ հավատում են, քանի որ բացի հմեկից համարյա ուրիշ ալիք չկա տները, համարյա ուրիշ ալիք չեն նայում, եթե նույնիսկ նայում էլ են 5-րդ ալիք, էլի ոչ մի բան իրանց չի ասում, ասենք ինտերնետի վճարները չունեն, որպեսզի ունենան, այսինքն լավ YouTube ու նայեն ձեր հաղորդումը կամ այլ իրոք ընդդիմադիր ալիքներ, եւ ազդում է այդ ուղեղ լվանալը, ազդում է այդ այդ գործոններով, դրա համար իրազեկելը կարևոր, ժողովրդին իրազեկելը, այս ապագա ընտրություններին հիասթափությունը մեջներից հանելը, թոշակառուների մեծ մասը հիասթափված, հիասթափված մարդը միայն մտածում է անձնական շահերի կարիքների մասին, էլ չեմ ընտրելու, բոլորը մեկ են,